Պաշտոնական Թբիլիսին ճանապարհեց Հայաստանի Հանրապետության վարչապետի գլխավորած պատվիրակությանը։ Փաշինյանի երկօրյա այցը Բարձրաստիճան կողմերը գնահատում են արդյունավետ, խոսում են ռազմավարական գործընկերության, ինչպես նաև հայ-վրացական հարաբերությունների որակական նոր փուլ թևակոխելու մասին։ Նիկոլ Փաշինյանը վարչապետի պաշտոնում Վրաստան կատարած արդեն երկրորդ պաշտոնական այցի շրջանակներում հանդիպումներ ունեցավ վրաց գործընկերոջ խորհրդարանի խոսնակի, նախագահի, ինչպես նաև կաթողիկոս պատրիարք Իլա երկրորդի հետ։ Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը հանդիպեց նաև Վրաստանի հայ համայնքի ներկայացուցիչներին, պատասխանեց նրանց հարցերին։ Ալիքմեդյան զրուցել է փորձագետների հետ, որոնք առանձնացրել են այցի ընթացքում հնչեցրած հիմնական հաղորդագրությունները։ Լաշատ Ուղուշին, օրինակ, ասում է, նման մակարդակի արտահայտություններ չեն բարձրաձայնվել Հայաստանի նախկին իշխանությունների օրոք։ Հետաքրքիր է, որ Փաշինյանը խոսեց մեր հարաբերությունների ժողովրդավարական կողմի, այսինքն ժողովրդավարության մեջ մեր համագործակցության անհրաժեշտության մասին։ Սա որոշակի օրեն նաև նորություն էր, քանի որ մոտ անցյալում նման տերմիններով քիչ ենք խոսում։ Վստահ եմ, եթե ցանկանում ենք հարաբերությունները տեղափոխել երկարաժամկետ ռազմավարական ձևաչափ, ժողովրդավարությունը ամենակարևորն ու անկյունաքարայինն է հայ-վրացական հարաբերություններում։ Այցը կգնահատեմ որպես շատ դրական առաջխաղացում։ Պարզ լեզվով ասած, վարչապետ Փաշինյանը պատրաստակամություն հայտնեց խորացնել հարաբերություններն այնքան, որքան պատրաստ է նաև Վրաստանը։ Կարծում եմ, անուղղակի ուղերձներից մեկը, որը հնչեցրեց Նիկոլ Փաշինյանը, այն էր, որ Հայաստանի կողմից ոչ մի վտանգ չկա Վրաստանի նկատմամբ։ Դա չի ասվել ուղիղ, թեև ենթադրում եմ, խոսքը վերաբերում էր Գյումրիում ռուսական ռազմաբազաներին։ Այսպես թե այնպես, այն Հայաստանի տարածքում է, ինչը Վրաստանի համար վշտական անհանգստության պատճառ է հանդիսանում։ Также и про вопросы безопасности. Համայնքի հետ հանդիպման ընթացքում Փաշինյանը նշեց, մինչև օրս հասցրել է աշխատել Վրաստանի երեք վարչապետի հետ և շարունակում է ընկերական հարաբերություններ պահպանել նախկին երկուսի հետ, ինչը ոչ թե քաղաքականության, այլ երկու ժողովուրդների ընկերության մասին է վկայում։ У него всегда было абсолютно позитивное Վարչապետ Փաշինյանը միշտ բացարձակապես դրական վերաբերմունք է ունեցել Վրաստանի նկատմամբ։ Չեմ սխալվի, որ ասեմ, այդ դրական էմոցիոնալ ֆոնը ազդում է նաև որոշումներ կայացնելու վրա։ Վրաստան թերթի խմբագիր Վան Բայբուրթը գտնում է հայ-վրացական հարաբերությունները նոր մակարդակի են բարձրանում, այս համատեքստում ներկայացնում է նաև վրաց քաղաքական գործիչների կարծիքը։ Նրանք ընդգծում են մի բան ու ասում են, որ Նիկոլ Փաշինյանը այն ղեկավարներից է, որը մինչև հիմա մոռանում է, որ ինքը վարչապետ է, շատ անկեղծ է, իրենց խոսքերն եմ ասում, այդ անկեղծությամբ ինքը փաստորեն գերել է այս այցի ժամանակ վրաց ղեկավարությանը, և նրանք ասում են միայն մի բան, բոլորը ասում են միայն մի բան, որ ինչ-որ փոքրիկ ֆարշ չեն զգում այդ մարդկանց մեջ իր ասացի, իր առաջարկների։ Այցի ընթացքում բազմիցս խոսվեց հայ-վրացական հնարավորինս շատ ոլորտներում համագործակցության խորացման մասին, չնայած համայնքի ներկայացուցիչների խոսքով փոփոխությունները արդեն իսկ կան։ Լուրջ ներդրումն ունի առաջնահերթ պահանջարկը, առաջին հերթին պետք է լինի օրենսդրությունը, ասենք եթե համատեմ Վրաստանում թե եկամտահարկնացած, թե շահութահարկնացած, թե ասենք պետական կառույցների կառուցվածքը այնպեսա, որ ասենք ասեի բանը, այդ ռեգիստրը այնքան մատչելի է աշխատում, որ ճիշտ է Հայաստանում այդ ուղու վրա կանգնած են հիմա, բայց համենայն դեպս Վրաստանից հետը մեկ պատուանի սկզբունք էստեղ ավելի լավ է աշխատում, քանց Երևանում, չնայած Երևանում անհամեմատ նախորդ իշխանությունների ժամանակ շատ առաջընթաց է գրանցվել։ Ես իհարկե շատ ուրախ եմ, որ Հայաստանի ու Վրաստանի հարաբերությունները շատ ջերմ են, սակայն կցանկանայի, որ ինչ-որ կերպ վերականգնվեին մշակույթի ոլորտում հայ-վրացական հին ու բարի ավանդույթները, ցուցահանդեսները, հանդիպումները, ինչու ոչ համերգները։
Հատկանշական է նաև այցի վերաբերյալ անդրադարձը վրացական լրատվամիջոցներում, ինչպես նաև սոցիալական ցանցերում օգտատերերի ոչ միանշանակ արձագանքը։ Facebook սոցիալական ցանցում գրառում էր կատարել ընդդիմադիր լեյբորիստական կուսակցության հիմնադիր Շալբան Աթելաշվիլին։ Վերջինս գրում է. «Շատ ենք ուզում հավատալ այս խոսքերին, սակայն երբ հիշում ենք, թե ինչ դեր է խաղացել եւ խաղում Երևանի եւ Մոսկվայի հետ կապված Աբխազիայում գտնվող հայկական սփյուռքը, եղբայրական հարաբերությունների մասին խոսակցությունը կեղծավորություն է»։ Сложно, конечно, делать нормальный комментарий, скажем так. Դժվար է նման կարգի քաղաքական գործչի էմոցիոնալ հայտարարությունը նորմալ մեկնաբանել։ Ես գիտեմ Շալբային, ոչ մի դեպքում չի ասի, որ նա արմենոֆոբ է։ Բացարձակապես հանդուրժողական է տարբեր էթնիկ խմբերի նկատմամբ։ Երբեմն նման տիպի մեկնաբանություններ անում է։ Շատ վրաց քաղաքական գործիչներ խառնում են նախ պատճառները, հետո Աբխազիայի հայերի դերը հակամարտության մեջ ու այն ժամանակվա Հայաստանի Հանրապետության այդ հակամարտության վրա ազդեցություն թողնելու հնարավորությունները։ Թեպետ սոցցանցերում այցի ու առհասարակ Հայաստանի վերաբերյալ արձագանքը մասամբ բացասական էր, Արնոլդ Ստեփանյանն ասում է, նման այցերին զուգահեռ սովորաբար հակահայկական ալիք է բարձրանում սոցցանցերում, սակայն դա ազդեցություն չի ունենում ժողովրդի կարծիքի վրա։ Հայ-վրացական հարաբերությունների մասին խոսել ենք նաև անցորդների հետ։ Հայաստանի մասին տեղեկություն չունեմ։ Բոլոր հարևանների հետ պետք է լավ հարաբերություններ ունենանք։ Հայաստանում ժողովրդավարությունը եւ տնտեսությունը զարգացման ճանապարհին են։ Եթե կարողանանք գերազանցել նրանց, լավ կլինի։ Չնայած վստահ եմ, կգերազանցենք։ Կարծում եմ, հայ-վրացական հարաբերությունները պետք է բարեկամական լինեն, քանի որ Կովկասյան ընտանիք ենք եւ մեր խնդիրները պետք է մեր ներսում լուծենք։